Մեր խոսքի քարոզչությունը պետք է սկսենք Հովանու ավետարան գրքի ավետարանի 14-րդ գլխի 13 եւ 14 համարները ընթերցանությամբ John chapter 14 verse 13 and 14 14-րդ գլուխ 13 եւ 14 համարները եւ այսպես ենք ընթերցում Եվ ինչ որ խնդրեք իմ անունով Հիսուսը իր աշակերտներին այսօր ինձ ու քեզ եւ ողջ մարդկությանը նրանք որ հավատում են Հիսուս Քրիստոսին որպես Աստված ու Աստծո միածին որդի Եվ ինչ որ խնդրեք իմ անունով այն կանեմ որ հայրը փառավորվի որդումը Եթե իմ անունով մի բան խնդրեք ես կանեմ Եվ եթե իմ անունով մի բան խնդրեք ես կանեմ սրանք Աստծո խոստումներ Հիսուսի Եվ յուրաքանչյուր մարդ ես ու դու Եվ ամեն ոք որը քարոզի եւ անձամ ընթերցանությամբ կարդում է ընտրություն ունի հավատալու ամբողջովին կասկածելով մասնակիորեն թե այդպես իմիջայլոց գրված էր ընթերցեցի նայում եմ իմ կյանքից ոչ մի կապ չեմ տեսնում ուրեմն ինչ չի վերաբերում Եվ այս խոսքերի մեջ միանշանակ Հիսուսը մեկ հստակ բան է ասում հավատա ինձի Եվ ամեն անգամ որ աղոթում ես աղոթիր իմ անունով եւ ես կփառավորեմ հորը որդու մեջ Եվ իրականացնեմ ու կկատարեմ քո աղոթքիդ խնդրվածքը Անգամներ մենք այս արտահայտություն արել ենք եւ ես չեմ զլանում ծույլանում նորեն ասելու Այսօր եթե ես ու դու դեռ հավատում ենք ու Տիրոջ տանը մեջ ենք չեմ ուզում ասեմ միայն մենք ֆիզիկապես մենք եթե Տիրոջ տանը մեջ ենք այս տանը մեջ որևէ միտեղ Աստծո տան պատկանելությունը ունենք մեզ վրա որևէ եկեղեցու հոգևոր եկեղեցու պատկանելություն ունենք ուրեմն վստահաբար կարող եմ ասել որ իմ ու քո եւ յուրաքանչյուրիս կյանքում աղոթել ենք եւ աղոթքի պատասխանը ստացել ենք Դա անհնարին կլինի, եթե կարողանաս գտնես հոգևոր աշխարհում որևէ մեկին, որը ինձ ու քեզ կասին, որ տարիներ, ամիսներ, ժամեր, ինչևից է աղոթել է եւ ոչ մի աղոթքի պատասխանը չի ստացել ու դեռ շարունակում է Աստծուն հետևել։ Սա առևտուր չէ, սա հավատք է, որտեղ Հիսուսը ասեց. աղոթիր ու ես կպատասխանեմ։ Ու այսօր ես ու դու կանք ու հավատում ենք, որովհետև մեր կյանքին մենք մեր կյանքի վկայություն ենք ասում, մեր ներկայությունով, որ մենք մեր աղոթների պատասխանը ստացել ենք։ Գիտեք, մինչև Աստծո ճշմարտությունը, մինչև Քրիստոսի աստվածությունը մեզ համար բացահայտվել է, մինչև վերստին ծնունդը մեր կյանքի մեջ, հայ էինք, քրիստոնյա էինք, աղոթում ենք, առիթից առիթ, դեպքից դեպք, չգիտեմ, երբևիցե, երևի տարին մեկ անգամ կամ երկու անգամ, աղոթում ենք, այդպես անորոշ, աղոթում ենք Աստծո անունով, Աստծո անունն ենք տալիս, հազվադեպ նաև օգտագործում ենք Հիսուսի անունով Բայց նկատում եք այն օրը, որ Տերը Քրիստոսը բացվեց մեզ համար որպես Աստված, որ Քրիստոս Հիսուսով է մեր հաղորդակցությունը հորը հետ, այդպես է ասում, չէ, անչիր աղոթիր իմ անունով եւ հորը կփառավորի որդու մեջ, կատարելով քո աղոթքիդ պատասխանը։ Եթե մենք նայենք այն հստակ ճշմարտությանը, որ այսօր դու հոգևոր թե ոչ հոգևոր, այսինքն վերստին ծնված թե այդպես տրադիցիոն, հայ եմ քրիստոնյա եմ, նկատել եք, որ երբ որ մարդը աղոթում է, չի աղոթում Պողոսի անունով, Պողոս Առաքելի անունով եմ աղոթում, Պետրոս Առաքյալի անունով եմ աղոթում, Հիսուսի մայր Մարիամի անունով եմ աղոթում, ես այս սուրբի կամ այն սուրբի, սուրբերին ճանաչում են, ընդունում են նրանց անունով եկեղեցիներ են կառուցում եւ այլն, բայց մարդ արարածի հոգու խորքում այնպիսի մի հստակ գանձ է թաքնված, որ ինձ ու քեզ համար բացահայտվել է,
որ ամեն անգամ որ մարդ արարածը անկախ նրանից թե կյանքում իր մեջ երբևիցե նա սուրբ գիր կարդացել է Հիսուսի աստվածությունը բացվել է մի հատ վերնայիր քեզ ինքդ քեզ նույնիսկ օտար ազգերի մեջ երբ որ մարդիկ աղոթում են ինչ անունով Աստծո անունով ամեն մարդ իր հոգու խորքում հասկանում է որ ինքը մասո Աստծո ձեռքի ստեղծագործությունն է բայց փառք Քրիստոսին, որ Քրիստոս մեզ համար բացվեց։ Եվ այս համարները մենք ընթերցեցինք եւ այսօր ընթերցում ենք։ Եվ Քրիստոսը ինչ արեց։ Քրիստոսը խոսեց մեզ հետ եւ Աստծո խոսքի միջոցով աղոթիր ու կանչիր ինձ իմ անունով եւ ես պետք է պատասխանեմ ու հայրը պիտի փառավորվի որդու միջոցով։ Գիտեք, երբ որ դու մոտենում ես մարդուն եւ ասում ես, հոգեոր մարդ ես, առիթա դեպք է։ Ես մեծ մասնակի արագ վերլուծություն ու նմանություն եմ բերում այսօրվա մեր այս վերջի 5 շաբթի օրվա մեր Սուրբ Գեսերտողությունից։ Եվ որ դու մոտենում ես եւ ասում ես աղոթեմ համարդ դժվարություն, նեղություն ունի։ Գիտեք ինչ, դիմացինը դեռ հստակ չի։ Եթե մուսուլմանն էլ եւս մոտենա, իր խիղճը շարժվի, նա էլ նույն բառը պետք է ասի, չէ՞, աղոթեմ քեզ համար։ Բայց ամբողջովին եղածը կտարբերի, երբ որ քո խոսքը սկսես հետևելով, կցանկանաս Հիսուսի անունով աղոթեմ քեզ համար, արդեն ամեն բան հստակ է, եւ նա կարող է քեզ հստակորեն պատասխանի իր մեջ կողմնորոշվելով, հավատում է Հիսուսին, ուզում է որ Հիսուսի անունով իր վրա աղոթ կարվի, որովհետեւ սիրելիներս մարդկությունը Հիսուս եկավ, որպեսզի ասեց ես եկա ում ճանաչեցնել քեզ Հորը Եվ երբ որ ես ու դարձանք վերստին ծնված քրիստոնյաներ, մենք հասկացանք Հիսուսով է ճանաչողությունը Հորը եւ Սուրբ Հոգու։ Նկատել եք, որ կրոնները, ուսմունքները, նույնիսկ աղանները, դա լինի Եհովայի վկա, դա լինի մորմոն կամ որևէ տեսականի, նրանց ամբողջովին հարձակումը ոչ թե Աստծո վրա է, այլ Հիսուս Քրիստոսի Որտեւ Աստված հասկացողությունը universal հասկացողություն է։ Այսօր մուսուլմանն էլ ասում Աստված, հինդուն էլ, բուդան էլ, բոլորն էլ Աստված կամ Աստվածներ են ասում, բայց երբ որ դու շեշտում ես եւ այստեղ Հիսուսը մեզ քաջալերում է, որ իմ անունով աղոթիր, որովհետեւ դա արդեն մեզի զատում է այս ողջ աշխարհի մարդկանցից։ Եվ մենք դառնում ենք առանձնահատուկ ու մեր աղոթքը առանձնանում է աշխարհի բոլոր աղոթներից, որովհետև մենք աղոթում ենք Հիսուսի անունով, որպեսզի հայրը որդու մեջ փառավորվի։ Ամեն անգամ երբ որ ես ու դու աղոթում ենք եւ մեր աղոթքի պատասխանը ու պատասխանները ստանում ենք սիրելիներս, Ինչ է իրականանում մի գեղեցիկ մի բան, մի գեղեցիկ հասկացողություն, confidence, վստահություն մեր եւ մեր Աստծո Քրիստոսի մեջ։ Այդպես է թե ոչ։ Մեր իմացությունը, մեր հավատքը եւ մեր վստահությունը, սրանք տարբեր հասկացողություններ են։ Եվ ես կարող եմ դրանցից առանձնացնել վստահությունը confidence, որ դու ավելի վստահորեն ես խոսում Քրիստոսի իրականության ու ճշմարտության, որ դու իր բաժինն ես ու զավակը ու նա քո հայրն է ու քո Աստվածը ու քո փրկիչը ու քո առաջնորդը, քո Տերը։ We are confident to our relationship with God because we are obedient children. Եվ այդ վստահությունը confidence-ը ինչ է բերում ես, որ երբ որ դու վստահում ես, արդեն ինչ ես անում, արդեն հնազանդվում ես, արդեն չես կասկածում, երբ որ աղոթքիդ պատասխանը չի տրվում այնպես, ինչպես դու էիր քո մեջ կառուցել, հնազանդությունը օգնում է, որ քո կառուցածը եւ Աստծո տվածը ամբողջանա ու մեկ դառնա, հասկանում եք ինչ ասեցի, Դու Աստծո այդ հակառակության մեջ չես մտնում, այլ ամբողջանում ես նրա մեջ։
Տեր, բայց ես էի ուզում, մեր մեջ էլ արդեն այդպիսի հասկացողություն չէ։ Տեր, փառք եմ ասում քո արածի ու ողորմությանդ համար, քո շնորհքիդ ու փրկությանդ համար։ Confidence and obedience. Եվ այդ վստահությունը եւ այդ հնազանդությունը մեր մեջ ստեղծում է կապ որդու զավակի եւ հոր Քրիստոսի մեջ։ Ուզում եմ մի հատ իրական դեպք պատմեմ, բայց այդ դեպքը պատմելուց պետք է մի հատ արագ բացատրություն տամ Հոնկոնգի մասին։ Վստահ եմ այդ քաղաք երկիր, այսպես ասած կղզի է, Չինաստանի ամբողջովին հարավային մասում է։ Հոնկոնգը 19-րդ դարաշրջանում օփիոմի կենտրոն էր, հիմա շատ բան չի փոխվել։ Ուղղակի շենքերն են գեղեցկացել, փողոցներն են այսպես փայլուն դարձել։ Օփիոմի կենտրոն էր եւ օփիոմը, այսինքն դրագի, այսինքն թմրեցուցիչ դեղերի կենտրոն էր, ամբողջ Ասիայի մատակարարման կենտրոն էր։ Այսօր առևտրի կենտրոնն է։ Ինչևից է պատերազմներ, կռիվներ եւ այն ժամանակ չինական կառավարությունը մտ խեղճ կառավարություն էր։ Եվ Անգլիան 1898 թվին 99 տարով լիս արեց, այսինքն պարտքով վերցրեց ու դարձեց Իրանը։ Եվ այդ 99 տարվա ընթացքում Հոնկոնգը դարձավ առևտրի կենտրոն։ Այսօր Հոնկոնգը ունի իր դրամը, կոչվում է հոնկոնգային դոլար։ 8-րդ ամենահզոր փողն է աշխարհում։ Պատկերացնում եք այդ փոքրիկ մի հատ կղզին։ Բայց դժբախտաբար 99 տարին լրացավ եւ 1997 թվին Անգլիան ուրիշ ելք չուներ, հանձնեց Չինաստանին։ Այսպիսի կարգախոսություն կա չինական կառավարության կողմից։ Մի երկիր, բայց երկու կառավարություն։ Եվ եթե նորություններին հետևում եք սրանից 5-6 ամիս առաջ Հոնկոնգում սկսեց մեծ շարժում, չէ՞, նրանց ամբողջ երազնը որ ձերբազատվեն ու ազատագրվեն։ Եվ այդ չինական կոմունիստական առաջնորդը այդ իր կերծ ժպիտով որ ուզում է մարդասերի տպավորություն ունի, ատամները կրճտացելով գիտեք ինչ բառեր ասեց։ Մինչև վերջին մարդը Հոնկոնգում կջախջախենք, թող չերազեն ազատագրվելու մասին։ Այս արագ պատմեցի այն մասին, որովհետև մեր պատմությունը, մեր եղածը դրա հետ է կապված։ Մեր իրական դեպքը կապված է Ռոբերտ Դալեր, սա Scottish, սկանդինավիացի բաներ, անձեր, ծնվել այնտեղ, բայց փոքր տարիքից, ինչպես գիտեք, Անգլիայում, Իռլանդիայում, Սկոտլանդում ահավոր աղքատություն էր տիրում եւ երբ որ Ամերիկայի դռները բացվեց մենք չենք որ էմիգրացվեցինք դեռ սրանից 150-200 տարի 300 տարի առաջ ամբողջ Եվրոպայից այդ աղքատ դժվարին եւ հոգեվոր առումով ճնշված բոլոր շարժվեցին դեպի Ամերիկա նա մանուկ պատանի հասակից սկսեց աշխատել որպեսզի ընտանիքի ծանրությունը նաեւ իր ուսերի վրա առնի Բայց Աստված նրա հետ էր, Աստծուն հավատացող մի պատանի, որը սկսեց անտառներից ծառեր էին կտրում եւ այդ ծառերը գետերի ջրերով տեղափոխում էին կենտրոն ու այնտեղ հանձնում։ Աստված օշնեց եւ առաջադիմեց եւ կարողացավ գնել իր առաջին նավը, երկրորդը, երրորդը եւ քանի դեռ երիտասարդ էր մի անգամ Հոնկոնգ եկավ առևտրի առումով։ Եվ ես մի քիչ առաջվա իմ պատմած պատմությունը հիմի նոր կհասկանաք թե առաջին մարդը որ հանդիպեց է Englishman, մի հատ անգլիացու հանդիպեց։ Անգլիացիները լեցուն էին Հոնկոնգում։ Ոչ միայն առևտրով, այլ նաև եկողները, որ դրսից եկել են առևտուր անելու, որ բռնցեն տեսնեն թե ինչ տոկոս իրենց կարող են փախցրեն։ Հանդիպեց եւ նրան հարցում հարցրեց։ Ասեց թե եկել ես այստեղ առևտրի առումով, դե ներս մտնենք մի հատ բար, սեղանի շուրջ, մի բաժակ խմենք եւ պատմի քո պլանների, քո ծրագրերի, քո գաղափարների մասին, տեսնեմ թե ինչ ես ուզում եւ ես ինչ ձևով կարող եմ քեզ օգտակար լինել։ Ռոբերտի առաջի պատասխանը սա էր. Ինձ կներեք, պարոն, բայց ես երբեք ոգելիչ խմիչքներ չեմ խմել, չեմ խմում ու չեմ խմելու։
Այնպես որ մենք կարող ենք հենց փողոցում կանգնած մեր զրույցը շարունակենք։ Եվ անգլիացու դեմքի վրա մի քմծիծաղ եկավ, ասավ երիտասարդ, երևում է դու կյանքի և առևտրի այդքան էլ փորձառություն չունես։ Եթե եկել ես Հոնգ-Կոնգ, մի քիչ առաջ պատմեցի, չէ, Հոնգ-Կոնգը ինչպիսի տեղ էր։ Եթե եկել ես Հոնգ-Կոնգ և ցանկություն ես օրիենտալների հետ առևտրի մեջ մտնես առանց խմիչքի սեղանի շուրջը նստելով, ասեց God help you. The young man replied. Երիտասարդ Ռոբերտ Դալերը պատասխանեց. God will help me. Եվ իրապես, եթե գնաք ու այս եղբոր մասին, այս անձնավորության մասին հետաքրքրվեք, Աստված նրան շատ ու շատ օրհնեց եւ ինքը իր հերթին Աստծո ձեռքին գործիք եղավ որփանոցներ, դպրոցներ, ընկերություններ, բոլորը հոգեվոր քրիստոնեական իր ամբողջ հարստության մասը բաժին հանեց օգտակար լինելու ի փառս Աստծո ի օրհնություն որ Տերը իրան շնորհել էր։ Տարիներ անցան եւ մի հեղինակ իմանալով Ռոբերտ Դալերի կյանքի մասին մի գիր գրեց եւ այդ գրքի վերնագիրը այսպես կոչվեց God will help me. Գիտեք ամեն ինչ գալիս է այն հասկացողությունից որ դու ինչքանով ես ինչքանով մենք ինչքանով ենք ճանաչելը ու ճանաչողությունից ելնելով վստահում ենք Հորը, Որդուն եւ Սուրբ Հոգուն։ Դա արդեն մեր որոշումն է։ Եվ եթե ես պակասեմ, ես իրավունք չունեմ որևէ մեկին մեղադրելու, մատնացույց անելու։ Կինս էր, ամուսինս էր, երեխեքս էին, ծանողներս էին, եկեղեցու հովիվներ, եկեղեցու քույրներ, եկեղեցու եղբայրներ։ Դա քո անձնական որոշումն է, թե դու ինչքանով ես վստահում ու հնազանդվում երկինք ու երկիր ստեղծող Հորը։ Put your trust in Jesus and what he did for you, for me, for every human being. Գիտես ինչ, քո ամբողջ հավատքը վստահությունը Քրիստոսի վրա դեր։ Եվ հիշիր, թե Քրիստոսը քեզ համար ինչ արեց, ինձ համար ինչ արեց։ Ես հիշեմ իմ հերթին, դու հիշես քո հերթին։ Որտեվ շատ հաճախ մենք մտածում ենք, օ, այս մի բանը անեմ, որպեսի լրացնեմ Քրիստոսի, որպեսի լրացնեմ իմ փրկության գործը։ Օ, ոչ սիրելիս։ Մենք մեր ոչ մի բանով մի քիչ առաջ ես խոսում եի, որ իմ երազնա, որ իմ Տիրոջը ստանը մեջ ես իմ բաժին ու ծառայությունը բերեմ, եւ ժամի առումով, եւ դրամական առումով, եւ աշխատանքի առումով, բայց այդ բոլորը թող երբևիցե մեր մեջ այն սուտը պատկերացումը չստեղծի, որ իմ փրկության ամբողջացումն եմ անում իմ բարեգործություններով, իմ Տիրոջը ստանը մեջ, սրա ու նրան կյանքի մեջ դրսում հանդիպակաց հիվանդի կամ տկարի աղոթելու կամ աղքատին նվիրատվություններ անելու։ Ո ոչ եւ ոչ եւ ոչ։ Մեր փրկությունը ամբողջովին ամբողջացած է Հիսուս Քրիստոսի խաչով, մահով եւ հարությունով։ Այն ամեն ինչ որ ես ու դու կանենք, արել ենք ու անելու ենք, դա ընդամենը շարունակություն է, պատուղն է, ոչ թե ամբողջացումը, որտեղ մարդը իր բնությունով, իր կառուցվածքով, գիտեք ինչ, մեր մոլեկուլների, մեր մասնիկների, մեր ատոմների, մեր մտքի բջիջների մեջ, գիտեք ինչ հասկացողություն կա, պատկանելության։ Մենք ուզում ենք անմիջապես մեզ, մերը, իմը, ես, ինչքան արեցի, ինչպես արեցի, ոնց արեցի։ Եվ բնականաբար, երբ որ դու վերցնում ես ու սեփականացնում ես, ուզում ես նաև հաջորդը, որ մարդիկ տեսնեն ու գնահատեն քո ունեցածը, այն սեփականացրածը, գաղափարը, միտքը, հարստությունը, ֆիզիկականը, մտայինը։ Եվ Աստված եկավ, որ մեզի դրանից ձերբազատի։ Մենք ոչինչ չունենք,
ու ոչինչ չեն կարող ունենանք։ Եվ այն ինչ որ ունենք, լի իրավ բավարար է, որ մենք երջանիկ ու վստահ ապրենք այս երկրի վրա ու երկինքը երազելով մի օր այնտեղ ներս մտնենք։ Եվ դա Հիսուսն է, եւ Հիսուսը ամեն ինչ է, ամեն ինչում։ Եթե ինձ հետ բաց անեք առաջի Հովանու թուղթ, Հովանես Առաքյալի թուղթ, 1 John 3:24, առաջի Հովանու թուղթ, Հայտնության գրքից մեկ գիրք առաջ, Հովանու թղթերն են եւ առաջի թուղթ, 3-րդ գլուխ, 24-րդ խոսքը հետեւյալն է ասում. Եվ նա, որ նրա պատվիրանքները պահում է, մնում է նրանում, եւ նա սրանում։ Եվ սրանից գիտենք, թե բնակվում է մեզանում այն հոգուցը, որ տվավ մեզ։ Սա մարդ ու Աստված հարաբերության հաղորդակցության մասին այս 24-րդ համարը։ Եվ ասում է, որ եւ նա, որ պատվիրանքները պահում է, պատվիրանքները պետք է իմանաս, ասինքն Աստծո խոսքը։ Խոսքը ճանաչելով քո մեջ ինչ անում այդ խոսքը, հավատք է ստեղծում, հավատք դեպի Հերը, Որդին եւ Սուրբ Հոգին։ Եվ ասում է պատվիրանքները տվա, եւ նա որ նրա պատվիրանքները պահում է, մնում է նրանում եւ նա սրանում։ Այսինքն ինչ է լինում, փոխադարձ է լինում մեր եւ մեր Աստծո մեջ հաղորդակցությունը։ Միակողմանի չի լինում։ Մինչև Քրիստոսի Աստվածությունը մեզ համար բացվել է, մենք այդպես Աստված մեզ համար մի հատ անորոշություն էր, այդ կապը, այդ հաղորդակցությունը միակողմանի էր, տարին մի անգամ, տարին 3 անգամ, ամեն անգամ, որ մեր փորն էր ցավում, գլուխն էր ցավում, դժվարություններ ունեինք, մի անգամ այսպես խոսքը, մեծ աղոթք ենք շպրտնում դեպի երկինք, ասես մեր հայացքը ուղղելով դեպի ամպերը։ Բայց եւ որ Քրիստոս Աստվածությունը մեզ համար բացվեց, այդ հաղորդակցությունը դարձավ երկկողմանը։ Այսօր դու հորը հետ հաղորդակցվում ես եւ նա քեզ հետ է հաղորդակցվում։ Եվ դրա մասին է խոսքը։ Եվ վերջի հատված այս համարի։ Եվ սրանից գիտենք, թե բնակվում է մեզանում ինչը, այն հոգուցը, որ տվավ մեզ։ Հիշում եք Հիսուսի խոստումները, խոսքը եւ աշակերտներից խոսեց, ասեց ես պետք է գնամ, բայց ձեզ մենակ չեմ թողնի։ Եվ ձեզ ինչ կանեմ, կուղարկեմ հոգին։ Հոգու հասկացողությունը սիրելիներս, մենք չպետք է անպայման կապենք բոլոր նրանք, որոնք օտար լեզուների աղոթք ունեն։ Դա ընդհանրապես սիրելիներս, դա Սուրբ Հոգու նվերներից, պարգևներից մեկն է։ Աստված ամեն ոք, որ Քրիստոս Հիսուսին ճանաչում հավատում է, որպես իր Տերը ու Փրկիչը, Հիսուսը իր խոստումի ամեմատ ինչ անում, նրան մենակ չի տանում, նրան ուղարկում է ինչը Սուրբ Հոգին, այն Հոգին, որ մեր մեջ բնակվում է, մեզ հետ է։ Որ այսօր մեր աղոթքի խոսքի քարոզչության սկզբում աղոթեցինք, որ Սուրբ Հոգու ներկայությունը առատ լինի, ներկա լինի։ Ու դժբախտաբար այսօր մի բան կա, որ ոչ միայն Ամերիկայում ապրող մեծամասնություն է տառապում, այլ շատ հաճախ ես ու դու ենք ընկնում այդ նեղությունների, դժվարությունների մեջ։ Այսօր Ամերիկայում ինչ որ շարթունքներ խոսիկ կա, գոյություն ունի, վայրչությունը, թանկարժեք տները, թանկարժեք մեքենաները, թանկարժեք հագուստները, թանկարժեք ոսկեղենը, թանկարժեք պերֆյումը, ամեն ինչ, ամենակատարյալ, ամենալավը, որ ոչ մեկը, շատերը չեն կարող ունենալ։ Եվ բնականաբար մեր մեջ ստեղծում է այն սուտ ու արհեստականը, ինչը վասկը, որ եթե ունեմ, չեմ բավարարվում եւ ուզում եմ, որ լավը ու ավելին ու շատը ունենալ։ Գիտեք, հառաջադիմության մեջ ոչ մի մեղ չկա, բայց երբ որ դառնում է մեր կյանքի նպատակը, դա արդեն ինչ մեղ կա, դա արդեն վիճակը, որ սատանան մեզ դրանով թակարդի մեջ է գցելու։ Երբ որ դու առավոտը արթնանում ես ու գիշերը քնում ես,
Այն երազանքով, որ ունենաս ու ավելի շատ փող ունենաս ու ավելի շատ ունենաս ու ավելի շատ ունենաս, որտեվ ինքդ քեզի հանգստացնում ես, եւ որ շատ ունենամ, արդեն ամեն ինչ կարող եմ ունենալ։ Ես հավատացնում եմ ձեզ սիրելիներս, մեզանից ամեն մեկիս էլ պետք է դրամ ունենալ, մեր օրվա ապրուստը հայթայթելու։ Ամեն մեկս էլ ուզում ենք մի քիչ շատ ունենանք, որ մի քիչ լավ ապրենք ու դրա մեջ մեղք չկա, բայց երբ որ դա դառնում է մեր կյանքի միակ երազը, մենք արդեն ընկել ենք սատանայի ճիրաների մեջ։ Ու ես իմ կյանքի փորձառությունից միանշանակ մեկ բան վստահեցնեմ, ես իմ սեփական աչքերով եմ տեսել հոգևոր մարդիկ, հոգևոր աշխարհի մարդիկ, որոնք պակասել են, որոնք ուզեցել են մի քիչ շատ ունենան եւ այդ շատ հասկացողության մեջ Տերը մի օր այդ շատը տվել է, բայց նայում եմ կողքից այդ մարդու կյանքը ու տեսնում եմ ու այդ շատը նրան չերջանկացրեց, բայց որ հավատքից գցեց, էդի վստահ կարող եմ ասել։ Գիտեք, մենակ շատ ունենալու ողբերգությունը նրանում չէ, որ մենք պակասում ընկնում ենք։ Ու երբ որ պակասում ես քո հաղորդակցությունը Տիրոջդ հետ, մարում է, տկարանում է։ Այն ամեն ինչ, որ քո ծնողները կողքից, ստեղից, ընդեղից լսել է Աստծո Քրիստոսի ճշմարտության հավիտենականության մասին, այդ մոլուցքը ունենալու, առաջավոր լինելու, գալիս ու աշնան քամուպես ծածկում է քո հավատքի բոլոր ինչը, բոլոր առվակները, որ տանում էր դեպի Քրիստոս Աստվածով օվկիանոսը։ Ես ուզում եմ մեկ-երկու մարդկանց մասին խոսեմ, որոնք հասան իրենց կյանքում իսկապես հաջողությունների, մարդիկ նրանց ճանաչեցին, երազեցին նրանց կյանքի ու ապրուստի մասին, բայց գիտեք ինչ եմ ուզում ասել, ուզում եմ ասել իրենց վերջի խոսքը մահից առաջ։ Ջոն Քրաֆորդ ծնվել է 20-րդ դարի սկզբներում, մահացավ 20-րդ դարի վերջերում։ Սա մի տիկին էր, որը մտավ Հոլիվուդի աշխարհի մեջ, հաջողություններ ունեցավ, իր առաջի ամուսնությունը Pepsi Cola-ի պրեզիդենտի հետ էր, որ նա շատ շուտ մահացավ, եւ հարստության վրա հարստություն էր գալիս, հարստության վրա հարստություն։ Մենք հաճախ մտածում ենք ոչինչ, այսօր չապաշխարի, վաղ չապաշխարի, մեռնելու պահին Հիսուսի անունը կկանչի ու կապաշխարի։ Ես ուզում եմ իր վերջի խոսքերը ասել։ Don't you dare ask God to help me. Չփորձեք ինձ համար Աստծուն աղոթք բարձրացնելու։ Երբ որ քո մեջ հոգին մարում է, այսինքն մեռնում ես, դու առանձնանում ես, քո մեջ սատանան էլ այդպես հեշտ չի թողնի, ոչինչ ծերության ժամանակ կամ թող հալա իմ կյանքը զվայելեմ, դա ընդհանրապես սատանայի սուտ խաբեություն է, որ ինձ ու քեզ դրանով խաբում է։ Այսօր չէ, վաղը չէ, մի օր, թող բիզնեսս, թող ամուսնությունս, թող երեխեքս, թող թողներիս ամուսնացնեմ հետո։ Եվ օրինակները խոսում են, որ այդ հետոն մի հսկայական question mark, հարցականի տակ է, կլինի այդ հետոն։ Իսկ եթե չէ լավ, քո կորցրածը մի հավիտենական կորուստ է լինելու։ Ջորջ Բեսթը Անգլիայի ֆուտբոլի մեջ երևի ամենակատարյալ աստղերից մեկն էր։ Նրա նման ֆուտբոլիստ երևի չես կարող 4-5 հատ հաշվես, ոչ միայն Անգլիայում, այլ ամբողջ աշխարհում։ Շատ աղքատ խեղճ ընտանիքից հայտնվեց, հառաջադիմեց, թռավ 60-ական թվականների եւ 70-ական թվականների Անգլիայի փառքը, ասխը, բոլորը երազում են, որ իրենց ձեռնվեին։ Եվ ինչ եղավ այդ ամբողջ փառք ու հարստությունը նրան տարավ խմիչքի ու թմրեցուցիչ տեղերի։ Եվ իր կյանքը շատ ու շատ ավարտի բերեց։ Մեռնելուց նրա խոսքերը Don't die like I did։ Մի մեռ ինչպես ես եմ մեռնում։ Կյանքդ գնահատիր, արժեք տուր այն ինչ որ Աստված տվել է, արժեքավորի, որտեվ հարստության ու դրամի ու փառքի ու ճանաչման մեջ չէ։ Երբ որ ամեն ինչ ունես, ինչ որ մի բան չես կարող ունենաս։
Ինչպես մայրս կասեր, երկու օրհնություն մեկտեղ չի կարող լինի։ Եվ ես ու դու միշտ ընտրություն ունենք, թե որն ենք գնահատում, որն ենք ավելի արժեքավորում մեզ համար։ Մեր հավիտենականությունը, թե 50, 60, 70, 80 տարվա փառքը, հարստությունը, հռչակը, ճանաչումը։ Չես կարող երկուսը ունենաս։ Sorry։ Դա հին ասացվածք է եւ իր մեջ լի իրավ ճշմարտություն ունի պարունակած։ Սալվադոր Դալի, եթե նկարչության հետ զբաղված եք, գիտեք, իսպանացի տաղանդավոր նկարիչ, որը I don't believe in my death, ես չեմ հավատում, որ ես մեռնում եմ։ Բայց մահը փաստ է։ Եվ նա մեռավ, եւ երբ որ Աստծո առջև հայտնվի, նա իր պետք չունի հավատալով, արդեն իրականություն է, արդեն ճշմարտություն է, մահը ճշմարտություն է, ես ու դու պետք չունենք դրան հավատանք, մի օր ամեն ոք մեռնելու է, ու երանելի են նրանք, որոնք մինչև հիմա կճանաչեն, ու կճաշակեն, ու կհնազանդվեն, ու կվստահեն, ու կխոնարհվեն Տիրոջը, Հորը, Որդուն եւ Սուրբ Հոգուն։ Մի ևս օրինակ եւ դրանից հետո Ջորջ Վաշինգտոն, այս երկրի առաջին նախագահը, եթե նրա կյանքին ծանոթ եք, նա հոգևոր մարդ էր։ Եվ որպես նախագահ, այնպես որ հիմիկվա նախագահները, բայց նա մեծ մասամբ իր կյանքը պատերազմների, անկախության, հաջողության։ It's well, իր վերջի խոսքերն է մահվան եզրին։ I die hard, ես մեռնում եմ ցավով, but I'm not afraid, բայց վախով չեմ մեռնում, որտեղ վստահ էր, թե ուր էր գնալու և ում հետ էր հանդիպելու։ Եվ նման օրինակներ լեցուն են, որ կարող ենք խոսել այդ մասին, բայց գիտեք, մի երիտասարդ նկարիչ նկարում էր ու նկարում ու չէր հաջողում իրեն։ Վերջը մի օր հանդիպեց իր վարպետին ու վարպետի վրձինը խնդրեց։ Մտածեց վարպենի վրձինի մեջ է այդ հրաշքը ու սկսեց նկարել ու դարձյալ չհաջողվեց։ Ընկերներից մեկը հանդիպեց ու ասեց. «Եղբայրս, ընկերս, բարեկամս, հարազատս, գաղտնիքը վրձինի մեջ չէ, գաղտնիքը քո հոգու մեջ է։ Այնտեղ է, որ պետք է ձևավորվի ու տեսք ստանա։ Մենք այն ենք, ինչ որ մեր հոգու մեջ է։ Մենք կարող ենք դերի մեջ մտնենք, դերասանություններ անենք այստեղ ու այնտեղ, բայց վերջը ամենակարևորը ու էականը, որ երկնքի Տերը մեզ նայում է, թե մենք ինչպիսի արտացոլում ունենք այս աշխարհում, մարդիկ մեր մասին ինչ են մտածում, թե Տերը մեր մասին ինչ է մտածում։ Երբ որ Տերը նայում է, չի նայում իմ ու քո արտաքինը, իմ ու քո արածը, նայում է իմ ու քո հոգու մեջ, թե ինչ տեսք, ինչ արժեք և ինչ ստանդարտներ ունենք մենք մեր մեջ կառուցած։ Եվ վերջապես մի եղբոր մասին եմ ուզում պատմել, մահացել է, Dr. Tozer, նրան այդպես էր հոգևոր աշխարհը ճանաչում, Dr. Tozer, բայց գիտեք, որ աղքատության պատճառով նա նույնիսկ դպրոց չի գնացել, բայց այն օրը պատանի տարիքում, երբ որ Քրիստոս Հիսուսին ճանաչեց որպես իր Տերը ու Փրկիչը, այնքան ինքը իր վրա աշխատեց, ուսումնասիրեց ու կարդաց, որ նրա կյանքում Աստծո օրհնությունով դարձավ մեծ եկեղեցու հովիվ, 60 հոգևոր գրքերի հեղինակ, և այդպես էլ մինչև կյանքի վերջը մնաց հավատարիմ ու խոնարհ Տիրոջը վստահելով նրան։ Ասում են ու պատմում են, որ իր 60 գրքերի հոնարարից ստացած բոլոր գումարները հատկացրեց աղքատներին ու կարիքավորներին, ու մինչև իր կյանքի վերջի պահը նա այդպես էլ չունեցավ
նույնիսկ իր սեփական մեքենան, մեկ հատիկ մեքենա, իր ամբողջ կյանքում օգտագործեց հասարակական տրանսպորտը։ Նա մի առօրյով այսպիսի մի տխուր միտք է արտահայտում այն մասին, ասում է, որ մենք երբեք կարիք չունենք. we need never shout across the space to an absent God. Մենք երբեք կարիք չունենք բարձր աղաղակելու, որ Աստված մեզ լսի. He is nearer than our own soul. Նա մեզի ավելի մոտիկ է, քան մեր սեփական հոգին մեր մեջ։ Պատկերացնում եք ինչպիսի նմանություն է բերում. Closer than our most secret thoughts. Նա մեզի Աստված, կենթանի Աստված ավելի մոտիկ է, քան մեր ամենագաղտնի ու մեր մեջ պահպանված մտքերը ու գաղափարները։ Աստված իրական է։ Եվ նրան բարձր կանչելով չէ, որ նրան լսել կտաս, այլ հոգուտ մեջ նրա հետ հաղորդակցվելն է։ Եվ այս եղբայր Դոկտոր Թոզերը հետևյալն ասում. Եթե այսօր ասում է, if the Holy Spirit was withdrawn from the church today, եթե այսօր ասում է Սուրբ Հոգին դուրս հանվի եկեղեցիներից, եկեղեցիների 95% գործունեությունը կշարունակվի կատարվել։ Եվ նրա բացակայությունը այդպես էլ զգալի չի լինի, շատ ու շատերի մեջ։ Սրանք են տխուր երևույթները, որ մենք միշտ հարց ենք տալիս, ինչու չի լինում, ինչու չի կատարվում, ինչու է այսպես։ Սրանք իրականություն են, որ մենք կառուցել ենք փառք Տիրոջը, որ ունենք շենք, ունենք եկեղեցի, ու փառք Աստծո ձեզ համար, որ դուք գալիս եք։ Բայց գիտեք, ամենաէականը ու կարևորը մինչև իմ ու քո գալը է տանը մեջ։ Եթե Սուրբ Հոգին չկա, մեր ամեն արածը, սարքածը, կառուցածը, խոսածածը, երգը, աղոթքը, ամեն ինչ իզուր է ու դատարկ է, որտեղ նույնիսկ այս առաստաղը չի վեր բարձրանա։ Այդ Սուրբ Հոգին է, որ Քրիստոս ասեց, ձեզ կուղարկեմ, որ ձեզ հետ կլինի, որ ձեզի կառաջնորդի, ձեզի կքաջալերի, ձեզի կմխիթարի ու ձեզի կհանդիմանի ու ձեզի կշտկի, որ իմ հետ ճիշտ եւ ուղիղ հաղորդակցություն ունենաք, որ մեր ու մեր Տիրոջ հետ հաղորդակցությունը լինի կատարյալ։ Եվ այսօր, եթե ես ու դու Քրիստոսի մեջ նոր ստեղծագործություն եք, ինչպես Պողոս առաքյալը Կորինթացիս 2-րդ գրքի մեջ ասում, we are a new creation, եթե իրապես Քրիստոսի մեջ նոր ստեղծագործություն ենք, պահենք, պահպանենք, հոգ տանենք, աղոթենք, եւ չմոռանանք, որ այդ նորը կարիք ունի սնվելու ու աճելու, եթե մեջ, եթե ոչ, մեր մեջ ինչ կմնա, պակաս ու գաճաճ, կամարի ու կտկարանա, ու մենք անունով, բայց ոչ հոգով, ոչ ճշմարտությունով, կհաղորդակցվենք Հոր, Որդու եւ Սուրբ Հոգու հետ։ Քեզ կբերեմ այդ փառավոր Քրիստոս Հիսուսի ձեռքերի մեջ։ Ամեն։